Նկարահանող առաջին խումն առանձնատան իրականացնում է առաջին նկարահանումները, իսկ մյուսը փոքրիկ հարակացարանուն պատրաստվում է տեսարաններին։ Երկու իրականությունները նաև նկարահանման հրաապարակում են։ Այսօրվանից Հայաստան քայության եթերում կլինի Մոխրոթի երազները հեռուստանովելը։ Terrem Life-ը ներկայ աԵղել առաջին նկարահանումներին և ներկայացնում է առաջին լուսանկարները մանրամասները։ Հերոսանովելում ներկայացվում է երկու բևեր՝ երկու տարբեր աշխարհներ, որոնց ճակատագրերը հատվում են միմյանց։ Հերոսանովելում գլխավոր հերոսին մարմնավորելու է Վահե Մկրտչյանը, ով նա առաջին անգամ է մարմնավորելու գլխավոր հերոսի։ Առանց հաթուկ պատասխանատվություն կա, եթե գիտես պատմությունը ցավալու մեքո հերոսի շուրջ եւ ինչպես գիտենք իրադարձությունները զարգանում են նկարահանողներին զուգընթաց։ Այս նախագծում մարմնավորելու եմ Էմիլին, որը դրական կերպար է, բայց ունի բարդ անցյալ, իսկ մենք գիտենք, որ անցյալը հաճախ է հետապնդում մարդկանց, բաց չթողնելով։ Գլխավոր հերոսուհուն մարմնավորող դերասանուհի այդ առաջին անգամ է ինք աշխատելու եւ կային որոշակի մտապախություններ, բայց դեր պետք է հասկանանք միմյանց, զգանք, խաղը, բայց ունեմ դրական տպավորություն ասած Վահե Մկրչյանը։ Տևական դատարից հետո այս հերոստանահագեցումը նաև դերասան Դավիթ Մարդյանն է, որը մարմնավորում է գլխավոր հերոսի մոտ ընկերոջը։ Նկարահանման հարաբակումեր նաև դերասանի Դուստրը, որը ճվրիպեց մեր տեսախցիկից։ Ուրախ եմ նորից վերադառնալ եթեր եւ կարող եմ ասել, որ կերպարն ինձ դուր է եկել՝ նրա պատմությունը, հանգուցալուծումները։ Հերոսը գլխավոր հերոսի մոտ ընկերն է, բայց նրանք ունեն չբարձավանված հարցեր անցյալ կյանքից, եւ այս ամենի նաև զուգակցում է սիրո պատմությունը որը նոր գույներ է տալիս ընթացքին, ասաց Դավիթ Մարդյանը։ Այս հրոստանախագծում գլխավոր հերոսի հորը մարմնավորելու է դերասան Հովակ Գալոյանը։ Մարմնավորելու եմ գործարարի, որը կարողանում է ամեն իրավիճակից ելքեր գտնել, բայց կա հետաքրքիր հանգամանք, որ կինը, որին մարմնավորելու է Անի Քոչարյանն ուժային կառույցի աշխատակից է, իսկ դա այլ ընթացք է տալիս նաև իմ հերոսի պատմությանը։ Առաջին օրն է, երբ բոլորը հավաքվել ենք եւ չնայած կարճատև դաթարի, Ուրախ եմ նկարը հանվել եւ տեսնել արդեն իսկ հառাজատարծած մարդկանց նշել է Հովակ Գալոյանը։ Հերոս stanowելում նաեւ նկարահանվում են հը վաստակավոր արտիստ Դավիթ Հակոբյանը, որը պատմելով իր կերպարի մասին նշեց. «Հերոսը հակասական է։ Նոր կերպար է, քանի որ արդի չեմ ունեցել հակասական կերպարի մարմնավորել։ Հերոսն ունի ողբերգական անցյալ, նույնիսկ մեղքի մեջ է թաթախված, իսկ այդ ամենը անդադար տանջում է հերոսին»։ Ո՞րը փորձում է ահա սա առաջ մակուր լինել։ Իսկա ինձ գրավեց, ասաց Դավիթ Հակոբյանը։ Մինչ առաջնատան ընդཐանում էին ընտանեկան տեսրաների նկարահանումները, մյուս նկարանոխումը պատրաստվում էր նկարահանումների հարակացարաններում, որտեղ ծավալվում են հետագա գործողությունները։ Ինչպես նշել էին գլխավոր հերոսուհին մարմնավորելու է երիտասարդ դերասանուհի Անջելիկա Մանուկյանը մասած ծրույցում մարջելիկան պատմեց, որ 17 տարեկանից աշխատել է մոդել եւ տեսախցիկի հետ աշխատանքն իր համար սովորականն է։ Ես սիրում եմ տեսախցիկի հետ աշխատել, բայց այս փորձը աննկարագրելի է։ Ես առաջին անգամ եմ նկարահանվում եւ բավականին պատասխանատու պահ է, երբ միանգամից գլխավոր հերոսս ունեմ մարմնավորելու որն ունի ցանր ճակատագիր։ Պետք է նշեմ, որ հենց սկզբում ունեցել ենք ցանր տեսարաններ, երբ բավականին ուշ ժամի մենք հանդrevիտակ ունեինք նկարանումներ։ Բայց ես կարողացա դիմակայել դժվարություններին եւ տալ այն, ինչ պահանջվում էր ինձից։ Ես սկսել եմ վերապրել այն, ինչ խաղում եմ անկամ անոսում, եւ կամոր մահվանտեսարան ես իսկապես արտասվել եմ, քանի որ սկսել եմ աշխատել եւ հասկանալ, ինչ է պահանջվում ինձից։ Ասաց Անժելիկա Մանուկյանը։